Ράτσα Κούρκενο. Ερικέ Γαλβο Γεωβερτή, Καφενό Κοτσέ Κβαταμπαλέ, Ατρά Κατρανουζερή, Μεγατρέλ Ζερ Φέικ Μανιπουλέτσιανερό. Եկել է ժողովրդի կարծիքը հայտնելու ժամանակը եւ ամենակարևորը եկել է պատասխանատվության ժամանակը։ Երկուսուկես տարի մարդիկ դուրս չեն եկել քողոց եւ չեն պահանջել պատասխան, հավատալով որ վաղը լավ է լինելու։ Դուք խափեցիք մարդկանց, հիմա ոչ մի բան լավ չի։ Մեր գաղտնի փոխարեն այսօր մարդիկ արտագաղթունից չեն կարողանում անել, որ փախտեն ձեր ձեռքից։ 3000 դրամ թոշակներ եք բարձրացրել, իսկ ձեզ միլիոնավոր դրամների պարգևավճարներ եք տալիս։ Ո՞վ է պատասխան տալու այս ամենի համար։ Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Նիկոլ Հերացի, Հերացի, Նիկոլ, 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 Հերացի, Նիկոլ,